God bless you just in as then. Hova. Ո՞տե չես կարում քայլես։ Ես քեզ ասի չես կարա հետս ոտ մեկնես, չես կարա խմես։ Ո՞վ ասեց։ Ես։ Դուլից։ Արի գնանք լցնեմ։ Արի, արի։ Գնացինք։ Ոնց վերջ։ Այսքան բանար։ Էս էլ ուզածդ լով։ Չես հավատա, բայց ինձ պետք է մենակ Սակոյին տեսնել, ես տեսա։ Չէ, լով, սպասի, լով։ Դու կարողա՞ մեզ ուզում ես ծրացնես, հետո էլի։ Սրո, հավատա վերջ։ Գնացինք։ Նայ Լևոն, եթե հետո մենակով եկել ես, չէ, կնեղանանք։ Աշխարհի ամենահարուստ մարդն եմ, որ այս հենց ընկերներ ունեմ։ Ես կարող եմ իշերս տես մնացա։ Չէ, բայց եթե դիվանում եմ մեծ հաճույքով կքնեք։ Ոնց ես, Արեք։ Լավ, հիշեց։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք երեխեք։ Շատ լավ, ուշտում։ Ես կարող եմ ինձ մանգալի առավոտ քշերով։ Չէ, ճիշտ ասած, Արեն ջան, ոնց նայում եմ, որ քեզ չտեսնեմ, մեկա դեմս ես հայտնվում։ Բայց ես ոնց որ ընկերը չկա, հա՞։ Ճիշտ է, ես հենց էլ մտածում եմ, սիրահարվել ես, չէ՞ Հովոյին։ Ես Հովոյ։ Հա, ինչ, վատա։ Բայց երեխեք, նորից սկսվեց։ Վերջը բայց բայց ես ինչ ասեցի, ուղղակի հարցրեցի, թե ուր է իր անհաջող ընկերը։ Դե բա ես էլ եմ էլի ասում այս հավատտանը, որ հետաքրքրվում ես, ուրեմն մի բան կա, սիրում ես էլի։ Նշանակում որ ուրեմն սիրում, հա՞։ Երեխեք, կարա՞ դուք վերջացնեք։ Չօգնեցիք։ Թթույա, թթույա, բա ո՞նց։ Լուսյա, ինչի՞ չես սովորեցնում ես երիտասարդին, որ երբ որ ես խոսում եմ, ինքը չու պիտի խառնվի իմ խոսակցության մեջ։ Իա, ինչի՞։ Որովհետև ես եմ խոսում հարգելից։ Դու ինչի՞ ծիծաղեցիր։ Հեչ։ Ոտից գլուխ ծիծաղեց, քեզ այլի մեջ տեսել։ Արեք, լավ էլի է։ Մենակ քո խաթեր չեմ խոսում, Լուսյան։ Է, Հովո, ասա ուր ես այ աղբեր, արի էլի, չգիտես որոս թե չես ընդնում առակ քո խաթեր կրել են անում։ Լևոն, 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 ես չես կարողանում արթնանալ։ Դաս ուպեր կնում ու վեր կգնում։ Ալես, դասից կուշանաս, վեր կաց։ Ուղիղ դաս ուպեր նում։ Այդ դրանցա, որ ուշ ես կնում։ Լավ քնի, ես գնամ թեր լցնեմ։ Ես
Այսօր հատ հատ պատասխան ես տալու մամբել։ Սատ կարա միջև հասնեմ, լա։ Զգուշ կգնաս։ Չես տենում, զգուշ եմ գնում։ Եվոր կերք հետ լոր ջերխոսում, ռազելու ու տեղ հասնելու տարբերությունը 5 րոպե է, իսկ փորձանք համպակաս։ Հեղա։ Եվորք, նորից եմ ասում, զգուշ կգնաս, եթե նկատե որ մեքենան արագ ես քշում, ձերդ կառնեմ։ Եթե վերցրա ու վերջ, լիզայդ սրտով կլինի։ Այլիս, Այլիս, Պավլով ջան, ասում ես ինչի դասի չես գալիս? Կգամ արջան, ուղղակի մի երկու կարևոր տեղ ունեմ, մտնեմ նոր։ Հիմա ուր ես գնում։ Այլիս, ինչ հարցակրնությունը։ Չէ, լավ, հարցակրնություն չէ, ուղղակի դու ես վերջերս, քեզ մի տեսակ տարօրինակ ես սկսել, այլ։ Լավելի սուրո։ Այլի լավելի, լավ, բայց չես կարծում, որ ես ամեն ինչը շատ տարօրինակ է։ Մենք այդքան սակուին ման եկանք, հազիվ գտանք, իսկ դու ոչ մի բան չարեցիր, հիմա էլ դասի չես գալիս։ Արա, ամեն ինչ նորմալ է, հավատա անհանգստանալու կարիք չկա, ուղղակի պիտի մտնեմ Մանվելի մոտ ու… Այդ արդեն անհանգստանալու է, լավ։ Էլի Մանվել, լավ։ Պիտի Մանվելին ուղղակի երկու լավ բան ասեմ ու վերջ, դրանից հետո ինքը ինձ էլ հաստատ չի անհանգստացնի։ Չեմ հավատում, դու որ գնացիր Մանվելի մոտ, հաստատ էլի առաջվա նման ալնելու, ինքը ոնց ասի, տենց ես անելու։ Այդ առաջ էր տղեկ, իսկ հիմա ես Մանվելին ընդհանրապես չեմ վստահում, առաջ ինչ ասել ես աշկերտ փակ կհավատայի, բայց հիմա… Ինչ հայղել, լավ։ Լավ, կարճ երկու բառով կասեմ, հասկացել եմ, որ Մանվելը այսքան ժամանակ խաբել է ինձ։ Ու հիմա ուզում ես այդ ամեն ինչի իր այրեսին ասես։ Չէ, արա, ոչինչ էլ չեմ ասի, ուղղակի այդ կվարվեմ նենց, ոնց ինքն է իմ հետ վարվել։ Իսկ դուք հիմա հանգիստ դասի գնացեք, ես ուղիղ երկու դաս հետո դպրոցում կլինեմ։ Լավ, ուղիղ երկու դաս։ Հանգիստ էրի։ Բարի լույս, Ադմանը բերից։ Լավ ես։ Ինչի՞ ինչ է։ Ընկերուհիդ երկու քարի արանքում է հայտնվել։ Ինչու՞։ Արմանը շատ ամեղքս գալիս, չգիտեմ ոնց օգնեմ։ Ախր շատ փորփրեցիր, ասում էի, չէ՞, գուցե պետք չի։ Չէ, Անժ, ես ուզում եմ, որ մայրը տղա հաշտվեն, ախր երկուսն էլ տանջվում են, Արման ամբողջ գիշեր աչք չի փակել։ Պատկերացնում եմ մայրն ինչ վիճակում է։ Մայրն էլ է տանջվում։ Նա, եթե Արմանը իրականում ուզի, ապա նրանք կհաշտվեն։ Այդպես մի ասա, Անժ, ախր մայրը չի ընդունում, լսել անգամ չի ուզում։ Նեն, նա մայրը, իսկ մայրերը միշտ ներում են, ուղղակի պիտի Արմանը շատ ուզի, այդ դեպքում կհարթվի ամեն ինչ, մայրը կների։ Օգնել է պետք, երբեմն պետք է մարդուն հրես, որ առաջ շարժվի։ Զանգի ժամն է։ Ներ, ուղղակի աշխատիր ավելի շամցավ չպատճառել։ Բալուս, Բալուս, ինչ կար արևոտ բալուսով շուխուր ես դեր, արի արի, հեն այկել եմ, ասա։ Ինչ արել դիկ։ Ինչի համար։ Դիկ, Մոսկվայից հյուրեր ունեինք, մոռացել ես Ալեքսանդր, Լիվշա։ Ամեն ինչ տոշնի է, մի երկու հատ են սիրում, բալեկ եմ տարեմ, մեկը մեկից բոմ։ Հետո։ Հետո ես հասնելու տերն եմ, մնացածը իրը շնորհքն է։ Լավ, ես ես եմ, երկու ժամից պտի գնամ դրան ստենամ, գնենք մի կտուր հաց ուտենք։ Հաց ուտենք, որտեղ։ Դե մի քիչ հետները խոսամ, կհասկանամ ինչ մակարդակի են, կվարոշամ, դու են ասա,
Բոյի համար ասիր։ Հա, ասաց է, հետաքրքիր բան եմ ուզում նայեմ։ Ուրեմն պորտապարուհին էր պետք։ Հետ էլ եմ արա, հետ էլ կա։ Հա, շատ լավ։ Այսօր